Թեև կան շնորների զանազանություններ, բայց պարգևող հոգին նույնն է։ Թեև կան զանազան պաշտոններ, բայց բոլորն էլ տիրոջն են ծառայում։ Թեև կան գործելու զանազան կարողություններ, բայց նույնն է Աստված, որ գործում է ամեն բան և ամենքի մեջ։ Բայց յուրաքանչյուրին տրված է հոգու հայտնություն յուրաքանչյուրի օգուտի համար։ Մեզանից յուրաքանչյուրը հստակ պետք է գիտակցի, որ անկախ նրանից քաղաքական կամ սոցիալական ինչ վիճակում է, ինչ պաշտոն ունի, ինչի է տիրապետում կամ ինչ է կարողանում անել, առաջին հերթին և ամենակարևորը այն է, որ իրեն տրված իշխանությունը, իրեն տրված կարողությունները ծառայեցնի միայն ու միայն հանուն Աստծո, այսինքն բոլոր տեսակի հնարավորությունները մեզանից յուրաքանչյուրս պարտավոր ենք ծառայեցնել միայն ու միայն Աստծո փառքի համար, որպեսզի և մեր գործերով փառավորվի Աստված, և այդ փառավորության մեջ մենք էլ ունենանք մեր փառքի և օրհնության բաժինը։